Նոյեմբերյան խստաշունչ մի օր Լուսինեն դասի եկավ մրսած եւ ուշացած։ Տրամվայների էլեկտրագծերը խափանվել էին։ Ստիպված էր քայլել ամբողջ ճանապարհը։ Մռայլ էր դասասենյակը։ Նվագակցողը դեռ չէր եկել եւ Ռոզալիա Իվանովնան նյարդայնանում էր։ Էմմա Յալյանը եկավ վոկալիզները կատարելուց հետո։ Լուսինեն պատրաստել էր իտալական մի երգ Մոցարտի Ridente la Calma։ Երբ նվագակցուհին ճկուն մատները սահեցրեց ստեղների վրայով, Ռոզալիա Իվանովնան դարձյալ այն զգացողությունն ունեցավ, թե լսում է մեկ ուրիշի ձայնը, ու սպասում էր, թե շուտով խաբկանքը կանցնի եւ նորից կլսի Լուսինեի սովորական սոպրանոն։ Բայց խաբկանքը չէր անցնում, լույսը չէր մարում, աղջիկը երգում էր ներշնչված, առին քնված եւ կարճ ակնթարթների մեջ Երևան եկած ձայնի գեղեցկությունը այժմ ծավալվում էր զարմանալիորեն ամբողջական ու խորունկ ընթացքով։ Լիքը հյութեղ ավարտուն քնարական սոպրանո, արևի լույսի պես մաքուր ու պարզ, գունեղ, զվարթ ու երկնային, հոսում էր անկաշկանդ ու դյուրասահ, զարմացնելով երազային քնքշությամբ ու անկեղծությամբ։ Դա ինքնահայտնաբերման առաջին բերկրանքն էր։ Լուսինեն ինքն էլ զգում ու տեսնում էր անսովոր այդ փոփոխությունը եւ գիտեր, որ այդ ձայնը իրենն է, փոխառված չէ, սովորովին ու ձեռքբերովին չէ, որ տարիներ շարունակ մշակել եւ փորձել է։ Սա է ինքը, իր ներքին կատարելությունների, բարոյական ու ֆիզիկական շնորհների արդյունքն ու արգասիքը։ Ռոզալիա Իվանովնան դադարեցրեց պարապմունքը, բռնեց Լուսինեի փոքրիկ ու նուրբ ձեռքը եւ դուրս եկավ միջանցք։ Այս րոպեին, հենց այս րոպեին պետք է հավաստիանալ կատարվածի ճշմարտության մեջ։ Ուսուցչուհին գնաց մեծ լսարանը, ուր այդ պահին դպրոցի երգչախմբի հետ փորձեր էր կատարում Աիդա Պավլովնա Յենովսկայան։ Երբ հավաքվածների առաջ Լուսինեն կրկնեց Մոցարտի Ridente la Calma, Յենովսկայան պարզապես չգիտեր ինչ ասել։ Լուսինեին ճանաչելն անհնար է, ասաց նա, ճառագայթելով ուրախությունից։ Ռոզալիա Իվանովնա, ահա ձեր աշխատանքի արդյունքը, ինչ բախտավորություն, սիրելիս, ինչ երջանկություն։ Ռոզալիա Իվանովնան Լուսինեին հանձնարարեց սովորել Բիզեի Ադամանտ որոնողները օպերայից Լեյլայի Կավատինան։ Ընդարձակ մի գործ, որի կատարմամբ դասատուն ուզում էր որոշակի դարձնել Լուսինեի հաղթանակը եւ վերափոխման հրաշքը։ Դու ծանոթացար Կավատինայի հետ։ Հաջորդ առավոտյան հարցրեց դասատուն։ Ես պատրաստ եմ, ասաց Սանը։ Ինչպես թե պատրաստ ես, զարմացավ Ռոզալիա Իվանովնան։ Դու արդեն սովորել ես ամբողջ Կավատինան։ Այո, ես պատրաստ եմ։ Ապշահար դասոտուի առաջ բարձրանում էր Սանուհին հոգնությունից գունատ, բայց երջանիկ, ամբողջապես մղում եւ կամք, համառ հաստատակամության մի իսկական մարմնացում։ Նրա կլորիկ նուրբուքիչ վերցցած քթի բլթակներում, բերանի փակագծերում եւ բարձր ու լայն ճակատի վրա խաղում էր բարձրահատույց հոգնության երջանկությունը։ Ու երբ նա բացեց գեղեցիկ հասած կերասի նման հյութեղ շրթունքները, Ռոզալիա Իվանովնային նորից թվաց, թե սկսվում է պատրանքը։ Բայց աշակերտուհին երգում էր անկաշկանդ, սոպրանայի գեղեցկությունը չէր չքանում։ Այնպիսի հրապուրիչ ու համեղ մի բան կար ձայնի մաքուր հագեցվածության մեջ, որ չէր կարելի տեղում չկաշկանդվել, չէր կարելի չտարվել նրանով եւ չէր կարելի չցնցվել բնական ու հազվագյուտ այդ բավականության իրոք անդիմադրելի ուժով։ Մի քանի օր անց Ռոզալիա Իվանովնան Լուսինեին տարավ իր դասատու Նադեժդա Կարդյանի մոտ։ Ծեր եւ արդեն դժվարությամբ տեսնող պրոֆեսորը նստած էր հարմարավետ ու տաքուկ սենյակի անկյունում դրված բազկաթոռին, ձեռքերը իրար վրա դրած, քիչ առաջ ձգված, որպեսզի հասկանա, թե ովքեր են եկողները։ Նադեժդա Գրիգորիևնայի արտաքինի մեջ քնքշորեն մեռնող կանացիությունը միացած էր հոգևոր ուժերի կայուն ու չխամրող գեղեցկության հետ։ Մի բան, որ նրա մաքուր արդեն սրբապատկերին նմանվող թորշոմած ու սրված դեմքին անհաղթահարելի հմայք էր հաղորդում։ Բարության եւ առաքինության լույսը ճառագում էր նրա ամբողջ էությունից։ Հին սև գունաթափ ռոյալը սպասում էր Լուսինեին։ Նա երգեց Ridente la Calma եւ Լեյլայի Կավատինան։ Մոցարտի օպուսը նա կատարեց արտակարգ գեղեցկությամբ։ Նրա ձայնի երաժշտականությունը ձուլվում էր մեղեդու տխուր աշնանային գույներին եւ տառապանքի մորմունքը հոսում լցվում էր ունկնդրի սիրտը առավելապես ձայնի եւ մեղեդու ներդաշնակ ամբողջության շնորհիվ։
Փորձառու մանկավարժը տեսնում էր, որ Երևան է եկել մի տաղանդ, որին պետք է լավ խնամել։ Աղջիկը ապշեցնում էր իր բելկանտոյով։ Երգեցողության իտալական մաներան ընդգծում էր ձայնի առավել երաժշտականությունը։ Նուրբ հնտիր ֆիլիրովկան եւ սերտարոճ տեմբրը քնարական սոպրանոյի մի որակ էր ստեղծում, որ հազվադեպ էր պատահում։ Նադեժդա Գրիգորիևնան նույնիսկ բարձրացավ տեղից, ավելի լավ տեսնելու թե լսելու համար։ Բարեկամս, ասաց նա Ռոզալիա Իվանովնային, այսպիսի տաղանդ հայտնաբերելու համար դու կարող ես քեզ երջանիկ համարել։ Արցունքները հոսում էին Լուսինեի աչքերից։ Երաժշտական Երևանը նորից ալեկոծվեց։ Մոսկվայից համերգների եկավ Զարուհի Դոլուխանյանը։ Երևան հյուրանոցի ճեմասրահում մեծ բազմություններ ծովացել։ Համերգից առաջ երկրպագուները խառնվել էին տեսնելու եւ ուղեկցելու նրան մինչեւ Հայ ֆիլարմոնիայի փոքր դահլիճ։ Միջահասակ սապատավոր դռնապանը այդ օրվա համար զգեստափոխվել էր։ Սպիտակ երիզով կապույտ գլխարկը թեքվել էր ճակատին, մուտքը արգելափակելու ապարդյուն ջանքերից։ Հանկարծ աստիճանների ծայրին հին մաշված գորգի փափկությունը շոշափելով երևաց գեղեցկուհին, արաբական ոսկեդրվակ մուջակները հագին, սև երկար թիկնոցով, որ ներդաշնակում էր ճերմակ ու հպարտ վզի գեղեցկությանը։ Որնդոս ծափերի աղմուկի մեջ նրա երջանիկ դեմքը բավականություն էր ճառագում։ Շողարցակ սև խոշոր աչքերի մեջ կարելի էր տեսնել ոչ թե հոգնություն, այլ հորդացող կենսախնդություն։ Նա իջնում էր թագուհու նման։ Լուսինեն այդքան մոտիկից երբեք չէր տեսել եւ ոչ մի երգչուհու։ Նա փորձեց գնալ Դավիթի ետևից, բայց հրմշտոցի մեջ չիմացավ, ինչպես հայտնվեց մարդկանց թիկունքում։ Զարուհի Դոլուխանյանի համերգը Լուսինեն լսեց ինքնամոռաց վերացումով։ Կատարման փայլուն տեխնիկան ամբասիր երևակում էր զորեղ ու ուժգին մեծոյի ողջ գեղեցկությունը։ Երգչուհին դրսևորեց իրեն որպես կամերային երգի իսկական վարպետ։ Ռուսական ռոմանսներում Չայկովսկի, Գլինկա, Մուսորսկի նա հասավ բնագրի ընթերցման այնպիսի լայնարձակության եւ քնարականության, որ արտիստական մեծ շուք ու փայլ ուներ եւ միաժամանակ օժտված էր աներևակայելի անմիջականությամբ։ Իսկ Մոցարտի գործերում, որ կատարեց գերմաներեն, ցնցող տպավորության հասավ հատկապես հոգեկան խռովքի դրամատիկական ուժը ընդգծելիս։ Վերադարձին Լուսինեն բռնել էր եղբոր թևից եւ ամբողջ ճանապարհին ծպտուն չէր հանում։ Լուսինեն նստեց իրենց տան շքամուտքի նստարանին եւ մայիսյան երեկոյի զովության մեջ փորձեց փարատել իրեն համակած խռովքը։ Այո, ինքն էլ համերգներ կունենա, ու պատկերանում էին լույսով ողողված բեմահարթակները, աղմկոտ ու անհամբեր դահլիճները, ծափահարությունների հեղեղը, բիսերը, կանչերը։ Աշխարհը փոխվում էր միանգամից, սիրտը ուռչում էր բավականության անասելի հաճույքից։ Երգը գալիս դեմ էր առնում փակ շրթունքներին ու երգում էր ամբողջ էությամբ։ Գիտեր, որ վերևում դաշնամուրի առաջ նստելով չի հասնի բավականության այս ծովին, դրա համար էլ տեղից չէր բարձրանում, տուն չէր գնում, որպեսզի շարունակվի տրամադրության եւ հոգու մերձեցման անպատմելի մտերմությունը։ Շատ բաներ փոխվել Լուսինեի մեջ։ Առաջվան նման նա անքուն գիշերներ էր լուսացնում։ Ամեն ինչ չէ որ միանգամից էր ձեռք բերվում։ Վոկալիզների վրա նա կորցնում էր իր ժամանակի մեծ մասը։ Քրտինքը ողողում էր մարմինը, երբ պատրաստում էր Իվան Սուսանին օպերայից Անտոնիդայի արիան։ Շուբերտի Ֆորելը սովորեց միանգամից։ Իսկ արդեն Գլուկի Օդել միո դոլչե արդորը պարզապես ժամանակ չունեցավ հասկանալ, թե երբ եւ ինչպես ողողեց հոգին ամենաստույգ սարսուռներով։ Կամաց հասկանում էր, որ երգը սովորում է առաջին հերթին ոչ բառային ֆակտուրայով։ Երաժշտությունը երգի մեղեդին էր նրան մտերմացնում բնագրի բառային խորքին։ Սկզբում հետևում էր մեղեդու պատկերային ու ներդաշնակ ծավալմանը, այսպես ասած մեղեդիական պլաստիկային, ու հետո ասես ինքնին ծագում էին բառերը խոսքային կերպարանք տալով երգին։ Չէ որ հենց այդպես էր ծնվում երգը կոմպոզիտորի հոգում։ Եվ կամաց ի հայտ էր գալիս մի հետաքրքիր օրինաչափություն։ Աղջկա երաժշտական հնարավորությունները գերազանցում էին ձայնային տվյալներին։ Եվ հենց դա էլ վերջին ժամանակներս հույս էր ներշնչում Ռոզալիա Իվանովնային ընդարձակել իր սանուհու ձայնածավալը։ Դրան դուրազգաց եւ աշխատասեր աղջիկը կարող էր հասնել միայն քրտինք թափելով կոլորատուրային կադենցիաների կատարման վրա։ Լուսինեն ինքն էր մղվում կարգավորելու շնչառությունը եւ ընդարձակելու կրծքավանդակը։
Օրեր ու ամիսներ նա փորձում էր առաջադիմության հասնել։ Ռուզելա Իվանովնան հիանում էր Սանուհու ուժով եւ համառությամբ։ Նա հասկանում էր, որ այո, պետք է անվերջ աշխատել եւ ցերեկը, եւ գիշերը, եւ տանը, եւ ուսումնարանում, պետք է լարել բոլոր ուժերը եւ հենց հիմա պատանեկության եւ երիտասարդության սահմանակցում տիրապետելու կոկորտին, թոքերին, շնչառական ամբողջ ապարատին, ձայնատարներին, քիմքի գմբեթին, վերին ատամնաշարի եզրագծին, քթարմատին, լեզվի եւ խրճակի փոխհարաբերությանը։ Պետական քննությունների ժամանակ Միքայել Տերյանը, այդ հին բախագետը եւ սոլֆեջոյի հմուտ մասնագետը ցնցում էր Լուսինեի առաջադիմությունը տեսնելով։ Անտոնիդայի Արիան ուսանողուհին կատարեց հուզական այնպիսի լարվածությամբ, որ ներկաներից շատերը սրբեցին արցունքները։ Մարտին Մազմանյանը չէր կարողանում հանգստանալ։ Սա ուղղակի հրաշք է, Միքայել, անհավատալի առաջադիմություն։ Եթե ինձ ասեն, թե ինչ է տաղանդը, ես օրինակ կբերեի Լուսինեի աշխատասիրությունը։ Նա գերազանցեց իրեն։ Ես նրան կնշանակեի ամենաբարձր գնահատականը, թեև համոզված եմ, որ բնությունն էլ նրան օժտել է զորեղ առավելություններով։ Միքայել Տերյանի սուրդեմքը եւ պսպղացող ճակատը հրճվանքից ավելի էր պայծառանում, եւ խանդախտանքի զգացում կարելի էր որսալ նրա բարի ու խոհուն աչքերի կենսուրախ ցոլքի մեջ։ Դելիբի իսպանական բոլերոից հետո Լուսինեն երգեց Լեյլայի կավատինը, որակական ինչպիսի տարբերություն։ Քննասեղանի առաջ նստածների մեջ ամենից շատ տագնապում էր անձնվեր դասատուն, բայց Լուսինեն երգում էր հասուն ու փորձառու երգչուհու նման։ Կավատինան այս անգամ հնչեց աշխույժ երանգավորումով, գրոհով նվաճելով երգային ամբողջ տարածությունը։ Երգի խոսքերը թափանցելու Լուսինեի բնական կարողությունները զարմացնում էին նրա բոլոր դասատուներին։ Այստեղ այս կատարումներում իհարկե Սովորովի շատ բան կար, բայց ամենքն էլ տեսնում էին, որ առանց բնական շնորհների, առանց կիրթ ներաշխարի չէին ստացվի քնարական սոպրանոյի այս մաքուր ու ինքնաբուխ ծավալումները։ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի մեներկային բաժինը Լուսինեն ընդունվեց մեկ քննություն հանձնելով։ Դա 1957 թվականի օգոստոսյան շոգ օրերից էր։ Նախագահ կոմպոզիտոր Գրիգոր Եղիազարյանը իր խոստովանությամբ Լուսինեի երգի ժամանակ սարերի զովության անուշ բուրմունքի զգացողություն ունեցավ։ Մազերը կարճ կտրած եւ հերակալներով դեպի ետ ամրացրած այդ թուխ աղջկա արտաքինում գրավիչ մի բան կար։ Նիհարի կուսերից սկսած մինչև լայն ճակատի մեկ ծայրից մյուսն անցնող եւ քթարմատի մոտ միացող սև ու ընդգծված հոնքերի արտահայտիչ գեղեցկությունը։ Կոմպոզիտորը լսում էր հիացմունքով։ Ձայնը հնչում էր գեղեցիկ, տեմբրի մեջ, ինչպես նրան թվում էր, կային դեռ չհայտնագործված գրավչություններ։ Դա բանականի եւ բնազանցականի մի գեղեցիկ ներդաշնակություն էր, հազվադեպ հանդիպող ձայն։ Ահա ձեզ, դարձավ նա Արմինե Քարամյանին։ Մի հիանալի նյութ, սրանից բան դուրս կգա։ Ես գերազանց եմ նշանակում։ Արմինե Քարամյանի կիսադեմը շրջվեց եւ նազանքով նայեց Գրիգոր Եղիազարյանին։ Ես նրան կվերցնեմ իմ դասարանը, ասաց նա գրեթե շշուկով։ Արտասովոր են այս աղջկա կանտելինան եւ ճաշակը։ Արմինե Քարամյանի հետ Լուսինեն մտերմացավ հենց առաջին հանդիպումից։ Գորովագութ կնոջ աչքից չվիրեպեցին Լուսինեի անշուք հագուկապը, աչքերի անսովոր հոգնածությունը, մորպես լսեց նրան եւ մոր նման էլ շոյեց փայլուն ու սև մազերի խուրձը։ 50-ի մոտ բարության դրոշմը դեմքին, մուգ շագանակագույն աչքերի թովչյանքով Արմինե Քարամյանը անմիջապես նախատրամադրում էր վստահության եւ մտերմության։ Հոգու մաքրությունը ձուլված էր շուշեցու նրբամիտ եւ գեղաճաշակ վարվեցողության բնատուր կուլտուրային։ Արմինե Արտյոմովնա Քարամյանը նույնպես եղել էր Նադեժդա Կարդյանի սանը։ 1938-ին ավարտել էր Երևանի կոնսերվատորիայի մեներգային դասարանը եւ սկսել համերգային գործունեության մի շրջան, որն ընդհատվեց վերահաս պատերազմի պատճառով։ Մի ժամանակ օպերային մեներգչուհու կարիերան էլ ունեցավ։ 44-48-ին նա երգեց Անուշ, Ռոզինա Սևիլյան Սափրիչ, Մյուզետա Բոհեմա, Ֆրասկիտա Կարմեն, Էլեն Լակմե, Բրիգիտա Իոլանտա։
Օպերան նրան փառք չբերեց։ Մանկավարժական գործունեությունը Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում, մանկական ձայնի պահպանության բաժնում, իսկ հետագա տարիներին կոնսերվատորիայում նրան բերեցին համբավ ու ճանաչում։ Համենայն դեպս Երևանի երաժշտական աշխարհը լավ գիտեր Արմինե Քարամյանին, վոկալի այդ շնորհալի մասնագետին, որի ձեռքի տակ հաղկվեցին ու հասակ առան Լուսինե Զաքարյանը, Օլգա Գաբաևան, Գարուն Ավետիսյանը, Տիգրան Որփերյանը, Եթովպիա, Կորնեյ Կոչեշը, Հունգարիա, Բորիս Ռոշչակը, Ուկրաինա եւ շատ ուրիշներ։ Արմինե Քարամյանը սկզբում զբաղվում էր մանկական ձայնի մշակման հարցերով։ Կոնսերվատորիայում նա գրեց մանկական ձայնի զարգացման մասին հետաքրքիր ուսումնասիրությունը։ Այն կենսուրախ երջանկությամբ ու ոգևորությամբ լի օրերը, երբ Արմինե Արտյոմովնան շիկնանքը դեմքին եւ անչափ հուզված վերջին հրահանգներն էր տալիս ներկայացման մասնակիցներին, մտերմաբար նրանց հրավիրելով ինքնատիրապետման եւ համարձակության։ Նրանից ճառագում էր հուզարատ ու անկեղծ մի ջերմություն, որ իր մեջ էր առնում մեծին ու փոքրին, հոգևոր մեծ ուժը ստեղծում էր նրա միահեծան իշխանությունը, որ քնքշանք էր, գորով, համբույր, ժպիտ, գովասանք ու արդար խոսք։ Արմինե Արտյոմովնան լավ էր ճանաչում երեխաների աշխարհը։ Նրա մտերմության հրավիրող ձայնը անմիջապես կապում կաշկանդում էր դիմացինին, իսկ պարզ ու դյուրըմբռնելի խոսքը զինաթափում էր եւ մղում ինտիմ խոստովանությունների։ Երեխաները նրա մոտ վազում էին ամեն առիթով։ Մոսկովյան եւ Բարեկամության փողոցի անկյունում բարձրացող շենքի երկրորդ հարկի բնակարանը լավ կահավորանք ուներ։ Այստեղ դրան շեմից սկսած ափ զարկում էր ժպիտը, հոգու ջերմությունը, հոգատարությունը նրանց նկատմամբ, ովքեր անցնում էին այդ շեմը։ Աստիճաններով վեր բարձրանալիս Լուսինեն չէր պատկերացնում, թե դասատուին կգտնի անկողնում սիրելի անուշիկ դեմքին անսովոր գունատություն եւ հոգնածություն։ Ես երևի իզուր եկա, կմկմաց աղջիկը։ Դու գնա խոհանոց, ես հիմա կգամ, ասաց ուսուցչուհին անառարկելի տոնով։ Լուսինեն չգիտեր, թե ինչ պիտի անի խոհանոցում։ Ընդարձակ բնակարանում խոր լռություն էր տիրում։ Նա նստեց փայլուն եւ կլոր հենաբազուկներով հին բազմոցին։ Արմինե Արտյոմովնան երևաց երկար, վառվռուն եւ տաք խալաթը հագին եւ անմիջապես միացրեց էլեկտրասալիկը։ Նրա հոգնությունն ասես անցել էր վարկենապես։ Վարժ ու անբռնազբոս նա զբաղվեց նախաճաշ պատրաստելով։ Հիմա Գայանին կվերադառնա դասից, ասաց նա, եւ մենք միասին կնախաճաշենք։ Գուցե ձեզ որևէ բանով օգնեմ, հարցրեց Լուսինեն։ Խոհանոցը միանգամից կենթանացավ։ Լուսինեն գործի անցավ, ինչպես իրենց տանը։ Ձուն հարեց ափսեի մեջ, կտրտեց երշիկը, լվաց մի քանի պոմիդոր եւ սեղանին դրեց հացով լի ամանը։ Նրանք նախաճաշեցին պարզ ու ընտանեվարի, հենց խոհանոցում գովում էին եւ նախաճաշը, եւ սքանչելի սեպտեմբերյան արևոտորը, եւ Արմինե Արտյոմովնայի համտությունը, եւ Լուսինեի ջանասիրությունը, եւ Գայանեին, որ դպրոցից վերադարձել էր հրաշալի օրագրով ու տրամադրությամբ։ Քո մասին ես եւ Ռոզալիա Իվանովնան երկար ենք զրուցել։ Դու գիտես, որ մենք սովորել ենք Նադեժդա Կարդյանի դասարանում։ Զրույցը երկարում էր եւ Լուսինեն իրեն երջանիկ էր զգում այդպես մտերմաբար խոսելու համար։ Նա ուսուցչուհուն պատմեց Ախալցխայի մասին, Տոմաշևիչի մասին, մանկական խաղերի ու կամրջից ընկնելու մասին։ Արմինե Արտյոմովնան իր ուսանողների ձայնը մշակելուց առաջ մտերմանում էր նրանց հետ, փորձում էր թափանցել յուրաքանչյուրի հոգու խորքը, անկեղծության հրավիրելով նույնիսկ ծանր բնավորություն ունեցողներին։ Գամաների ու վոկալիզների առաջին կատարումների ժամանակ դասատուն նկատեց Լուսինեի շնչառության բնական հզորությունը։ Կանտիլենայի համար կատարվող վոկալիզներում բացահայտվեցին ձայնի ծավալման հնարավորությունները, իսկ արդեն համերգային վոկալիզներում դրսևորվեցին աղջկա գեղագիտական նախասիրությունները։ Լուսինեն ստեղծագործում էր հենց ձայնավարժության ժամանակ։ Սա զարմացնում էր դասատուին եւ վստահությունն էր շնչում, որ կրկնությունների եւ վարիացաների անվերջանալի եւ հոգնեցուցիչ աշխատանքի մեջ ներդրած ինքնամոռացումը եւ ստեղծագործական ոգևորությունը կհատուցվեն արգասավոր արդյունքով։ Գամաներից հետո Լուսինեն մի անգամ կատարեց Ռախմանինովի հենց նոր սովորած վոկալիզը։ Արմինե Քարամյանը եւ նվագակցուհի Օլգա Վագենգեյմը արտասվում էին։
Աղջիկը բազմիցս կրկնված մեղեդին հնչեցնում էր բոլորովին նոր, անհունորեն մաքուր ու ջինջ թախիծով, մենության ու տխրության այդ անպատմելի զրույցի մեջ դնելով անչափ մարդկային մի կանչ, օգնության ու կարեկցանքի հրավեր, որ միաժամանակ խոր հիասթափության հառաչ է։ Դասատուն դիտողություններ չէր անում, նա ըմբոշխնում էր այդ ամբողջ գեղեցկությունը, վայելում ձայնի և հոգու անակնկալ ներդաշնակությունը։ Ռախմանինովի վոկալիզը ներկայացվում էր գեղեցիկ ամբողջությամբ։ Երաժշտական կերպարի ընկալման ինտուիտիվ կերպը, որ Լուսինեի բնածին առավելություններից էր, շատ էր օգնում Արմինե Արտյոմովնային ճիշտ մոտենալ սանհու ձայնի ներքին գեղեցկությունների բացահայտմանը։ 50-ականների վերջերին Երևանի բարձրագույն երաժշտանոցի ներսում ստեղծագործական գաղափարական բավական լարված մթնոլորտ էր։ Ինչ-որ մեղմության, բայց և բացորոշ և հետևողական առաջ էին մղվում ազգային երաժշտական լեզվի և ոճի հարցերը և պահանջում քննարկում, գիտական վերաբերմունք։ Տաղանդավոր կոմպոզիտոր Ղազարոս Սարյանի ռեկտորությունը զուգադիպեց խոմորումների այդ շրջանին։ Կասկած չկար, որ հայ տոհմիկ երգն ու երաժշտությունը հատուկ խնամքի տակ կառնվեն և վերջապես կհաղթահարվի տասնամյակներ շարունակ Կոմիտասին, Եկմալյանին, հայ կոմպոզիտորներին, ինչպես նաև հայ ժողովրդական ստեղծագործության ուսումնասիրությանը բաժին ընկած սխալ վերաբերմունքը։ Դա պատմականորեն ստեղծված իրադրություն էր ազգային երաժշտական, կոմպոզիտորական ու կատարողական ուժերի վերելքի նշան։ Հաղթահարվում է ոչ միայն մտածողության մեջ արմատացած քաղքենությունը, այլև ազգային հոգևոր երաժշտության արժեքների թյուր գնահատությունը։ Այդ տարիներին էին, որ լույս տեսան Քուշնարյանի հայ մոնոդիկ երաժշտության պատմության և տեսության հարցեր, Լենինգրադ 58 թվական, Շահվերդյանի հայ երաժշտության պատմության ակնարկներ, Երևան 59 թվական, Աթայանի հայկական խազային նոտագրությունը, Երևան 59 թվական, մեծարժեք ուսումնասիրությունները։ Իսկ Արվեստի ինստիտուտը քիչ անց Քուշնարյանի, Մուրադյանի և Գյոտակյանի աշխատասիրությամբ հրատարակեց «Ակնարկ հայ երաժշտության պատմության հատորյակը» 63 թվական։ Այս աշխատությունների շարքում առանձնանում էր իր տեսակի մեջ եզակի Քրիստոֆոր Քուշնարյանի հայ մոնոդիկ երաժշտության պատմության և տեսության հարցեր դասական աշխատությունը։ Աթայանի հետազոտությունը հայկական հին և միջնադարյան երաժշտական մշակույթի ճանաչման արժևորման ստույգ ուղիներ էր նշում։ Հենվելով Մեծ Կոմիտասի հիմնադրույթներին և հետազոտական մեթոդին, Աթայանը փաստորեն առաջինը հայ իրականության մեջ գիտականորեն հիմնավորեց հայկական խազային նոտագրության ընթերցման և վերծանության կարևորագույն սկզբունքները։ Քիչ անց, արդեն 60-ականներին, Մատենադարանի մեծահարուստ երաժշտական նյութերի ուսումնասիրությամբ զբաղվեց մի այլ մասնագետ՝ Թահմիզյանը։ Երիտասարդ գիտնականը մեկ տասնամյակի ընթացքում հետազոտական շատ մեծ արդյունքների հասավ մասնավորապես հայ հին և միջնադարյան երաժշտության տեսական մտքի ուսումնասիրության բնագավառում։ Թահմիզյանը ուսումնասիրեց հայ երաժշտական միտքը, երաժշտությունը, երաժշտության զարգացման պատմությունը մեկ հազարամյակի մեջ։ Նա վերանայեց բազմաթիվ կնճռոտ ու հանգուցային հարցեր և գիտականորեն հաստատեց, որ շարականի կամ ավելի ճիշտ հին կցուրդ երգերի ձայնեղանակների կարգավորության առաջին փորձերից մեկը նախաձեռնվել է տակավին 7-րդ դարում։ Ներսես շնորհալին երգահան և երաժիշտ մեծարժեք աշխատության մեջ նա համարձակորեն վերանայեց շնորհալիական տաղերգության և մեղեդիների հնորյա պատկերացումները, հաստատեց շնորհալու որպես միջնադարի մեծ երգահանի բարենորոգչական գործունեության վճռորոշ նշանակությունը հայ երաժշտության զարգացման հետագա հարյուրամյակների համար։ Բացի դրանից, երաժշտության տեսությունը հին Հայաստանում ռուսերեն աշխատության մեջ Թահմիզյանը առաջ տարավ խազային նոտագրության ընթերցման քննությունը և հաստատեց կարևոր ու արդյունավետ խազագրության արվեստի հիմնական դրույթները։ Այս շրջանում մեծ վերելք ապրեց կոմիտասագիտությունը, ինչպես նաև հայ ժողովրդական երաժշտական ստեղծագործության գիտական հետազոտությունը։ Բնորոշ է, որ այս նույն ձգտումը նկատվում էր նաև հոգևոր մշակույթի մյուս բնագավառներում՝ գրականության, նկարչության, թատրոնի, քանդակագործության, ճարտարապետության մեջ։ Երկրի սոցիալ-քաղաքական առաջընթացի վրա հենված մշակութային այս վերելքը նույնքան օրինաչափ էր,
որքան գիտության բոլոր բնագավառներում նկատվող շրջադարձային բեկումը, դեպի իսկական, լուրջ, խորը և բազմակողմանի հետազոտությունները։ 1950-ական թվականներին ստեղծվեցին հայ արվեստի գլուխգործոցներից մի քանիսը. Սպարտակ բալետը 54 թվականին, Անլռելի զանգակատունը 57-ին, Քոչարի Սասունցի Դավիթը։ Մեկը ազատաբաղձության հավերժ կանչ, մյուսը ազգային մարտիրոսության և վերածնության հիմներգություն, երրորդը ժողովրդի միասնական անհաղթ ուժի պանծացում։ 50-ական թվականներին ասպարեզ իջած կոմպոզիտորների նոր սերունդը որակափոխեց երաժշտական մտածողությունը, ուշադրությունը սևեռելով դեպի հայ տոհմիկ երգը, պարը, ազգագրական երաժշտական բանահյուսությունը, որը սակայն իր արգասավորությունը լայնորեն դրսևորեց 60-ական թվականների ընթացքում։ Արվեստի ամբողջ ճակատով արվող հետադարձ հայացքը նորովի արժեքավորեց նաև ազգային հոգևոր երգն ու երաժշտությունը։ Հայ արդի երաժշտական մշակույթի լայն հունը սկսեց լցվել միջնադարյան տաղերի, գանձերի, շարականների, սաղմոսների, պատարակների երաժշտությունը, որպես մեկ միասնական ազգային մշակույթի անքակտելի բաղադրիչ, որ հանիրավի հնադարան էր նետված։ 60-ական թվականներին արդեն հայ հոգևոր երաժշտության ու երգի հանդեպ տածած նոր հետաքրքրությունների պայմաններում յուրացվեցին շարականային երաժշտության վաղնջական մեղեդիների օգտագործման միանգամայն ինքնօրինակ մեթոդներ, թեմատիկ հոգեբանական, բանահյուսական, նմանակային և ոճավորումներ, տաղերքային, սաղմոսաերգային, պատարակային և այլն։ Համանման մի բարդ անցում նկատելի էր նաև գրականության ու կերպարվեստի ասպարեզում։ Մեկը կապվում էր Պարուշ Սևակի, մյուսը Մինաս Ավետիսյանի ստեղծագործական որոնումների հետ։ Սևակը որակափոխեց հայ բանաստեղծությունը, անլռելի զանգակատան մեջ ժողովրդական բանատողի կամ կրկներքի անմիջական գեղագիտական ուժը, գումարելով տեսարանի նկարագրական որոշությանը, նա հասնում էր անցած ու մեռած իրականության ճշգրիտ, խորը, հուզական և երաժշտական վերարտադրությանը։ Սևակը որոշապես ընդլայնում էր բանաստեղծության պատկերահամակարգի և լեզվամտածողության սահմանները, գնալով խորքերը, գնալով դեպի նարեկացի, դեպի բազմադարյան հայ բանաստեղծության բարդ կառուցվածքները, ներմուծելով այնտեղ զուգահեռումների անակնկալ և անբնական թվացող խոր ճշմարտություններ։ Դասականից բարձրանալով նրա արվեստը կրում էր ժամանակակից բանաստեղծության կառուցվածքային ամբողջ բարդության հիմքը։ Հայ կերպարվեստագետների երիտասարդ սերունդը նույնպես յուրովի նույն խնդիրներն էր լուծում։ Վերականգնվեց ազգային եղանգապնակը։ Մարտիրոս Սարյանը կողմնորոշում էր ամեն պարագային։ Մինաս Ավետիսյանը հայրենի բնաշխարհի գույների մեջ գտավ որդան կարմիրը և արևով ծեփեց ջաջուրի շնկշնկացող դեղնափայլ կանաչ կապույտ հովիտները։ Գրիգորյանը մուգ, շեշտված, ամուր քաշված և մրահոն մարդիկ էր նկարում միջնադարյան աչքունքով և գեղեցկությամբ։ Շրջադարձի սկիզբ էր դնում նաև Ռուբեն Ադալյանը խռովահույս ձևերով, անպաշտպան ու մենակ Դոն Կիխոտներով, վիթխարի մերկ պատի վրա հարձակված ցուլի անեզր կատաղությամբ ու հուսահատությամբ։ Լավինա Բաշբեուք-Մելիքյանը, Հենրիկ Սիրավյանը, Մարտին Ղազարյանը առանձնանում էին հայկական օրնամենտի և ազգագրական կերպարների մշակման իրենց ուրույն մոտեցումներով։ Այստեղ հառնում էր անհետացող կեղճկական աշխարհի տարաշխարհիկությունը և մնայուն ու պարզ խանդախտանքը բարու և լույսի հանդեպ։ Արմինե Քարամյանը հմուտ դասատու էր, որոշելով Սանհու երգացանկը, իտալական երգեր ու վոկալիզներ Մոցարտ, Շուբերտ, Դվորժակ, Սմետանա, Ռուբինշտեյն, Դորգոմիրսկի, Նապրավնիկ, Չայկովսկի, Իպոլիտով Իվանով, Գրիգ և այլն։ Նա հետևում էր ուսուցման ավանդական և ամրապնդված սկզբունքներին։ Հայ ժողովրդական երաժշտական ստեղծագործություն առարկան կոնսերվատորիայում դասավանդում էր Սամսոն Գասպարյանը, հայրենասեր մի մարդ, որ Կոմիտասին աստվածացնում էր և միայն նրանից էր սկսում ու նրանով վերջացնում հետաքրքիր զգացումներով հարուստ և մեջբերումներով առատիր բանախոսությունները։ Մի անգամ անդրադառնալով միջնադարյան հոգևոր երգի ծագման ու զարգացման հարցերին, ապա և խոր զուգահեռներով դրանք կապելով ժողովրդական հնամենի մեղեդիների և հայկական պատարակի հանդիսավոր ու զարմանալիորեն բանաստեղծական եղանակների ուրույն գեղեցկությանը,
Գասպարյանը հանկարծ սկսեց երգել Սուրբ Սուրբը, մի իսկական հոգևոր ինքնամոռացմամբ։ Լուսինեն, որ առաջին անգամ էր լսում հայկական պատարագի այս վերերկային մեղեդին, սարսռաց։ Նրան թվաց, թե իրեն տանում են դեպի երկինք, եւ այստեղ կատարվեց անպատմելի մի բան։ Մեղեդին միացավ սեփական արյանը եւ զարկում էր իր մեջ ամբողջ օրը։ Տանը նա փորձեց Սուրբ Սուրբի առաջին քանի նոտաները, դա տարօրինակ խորունկ ինչ-որ անբացատրելի հույզերով մի երգ էր, ոչ մեկի ու ոչնչի չնմանվող, հոգու հեռավոր ու թանկ անկյուններում պահված տառապանքի պես մի բան։ Այդ օրերին ասես նախնախնամության պես ինչ-որ բան կարոթում։ Կոնսերվատորիայում երևաց Հրանտ Գևորգյանը, Էջմիածնի ճեմարանի երաժշտության դասատուն, կոմպոզիտոր եւ խմբավար։ 50-ին մոտ չորուկ սև մազերով այդ բարձրահասակ մարդը որոնում էր Ռոզալիա Իվանովնային, բայց հանդիպեց Արմինե Արտյոմովնային։ Որքան ինձ հայտնի է, ասաց նա ընդգծված քաղաքավարությամբ, Լուսինե Զաքարյանը ձեր ուսանողուհին է։ Ես նախկինում պայմանավորվել էի Ռոզա Իվանովնայի հետ նրան Էջմիածնի երգչախումբ տանելու։ Չեք առարկի, եթե առաջարկս կրկնեմ։ Երբ Արմինե Քարամյանն իմացավ, որ վանքի երգչախմբում Լուսինեն արդեն մեներգում է, մի պահ մտահոգվեց։ Ճիշտ արեց, որ համաձայնեց Հրանտ Գևորգյանի հետ։ Աղջիկը դեռ շատ բան ունի սովորելու եւ այստեղ կոնսերվատորիայում դեռ չի բացվել ինչպես հարկն է։ Երկրորդ կուրսի սկիզբն էր։ Արմինե Արտյոմովնան մի քանի նոր երգեր հանձնարարեց եւ գնաց խորհրդակցելու ընկերուհու հետ։ Կամերային երգի դասատուն հմուտ եւ բազմափորձ Նինա Սաղյանը նրա մտերիմներից էր։ Սաղյանը սիրում էր հին ազնվական ընտանիքից։ Կոնսերվատորիան ավարտել էր 30-ական թվականների սկզբներին եւ որպես նվագակցող դաշնակահարուհի երկար ժամանակ բավական հայտնի մի դիրք գրավել Երևանյան երաժշտական կյանքում։ Հմուտ եւ խոր գիտելիքների տեր կին էր, զարգացած ու բարեկիրթ, պահանջկոտ էր, խիստ եւ չոր, բայց սրտի խորքում քնքշորեն սիրում էր իր սաներից յուրաքանչյուրին։ Լուսինեն ինձ մտահոգում է, ասաց Արմինե Արտյոմովնան։ Այո, նա չափազանց շատ է աշխատում։ Առողջությունն էլ մի բանի նման չէ, բայց ինչ կարող ես անել։ Անցյալ անգամ նրան միանգամից հանձնարարեցի Շուբերտի 24 երգերը։ Եվ գիտեք ինչ, հաջորդ դասին նա արդեն բոլորը սովորել էր։ Դա ինձ վախեցնում է, Նինա Գրիգորևնա։ Հիմա էլ Հրանտ Գևորգյանն է նրան տարել Էջմիածին։ Ինչ պիտի լինի աղջկա վիճակը, չգիտեմ։ Ինչ եք կարծում։ Ճիշտ էր, որ թույլատրեցի նրան երգելու Հրանտի երգչախմբում։ Միանգամայն ճիշտ է։ Նա իսկական կամերային երգչուհի է։ Իսկ վանքը ամենահարմար նախաբեմը կլինի համերգային մեծ ելույթներից առաջ։ Այնտեղ նա շատ բան կսովորի։ Հրանտ Գևորգյանը հրաշալի մասնագետ է։ Ես էլ եմ այդպես մտածում, բայց վախենում եմ չդիմանամ։ Դուք անշուշտ գիտեք, թե ինչքան են աշխատում։ Անցյալ անգամ Միքայել Տերյանն ինձ ասում էր, որ Լուսինեին պետք է հետևել, գերհոգնած է։ Իսկ ինչպես հետևել, ինչ անել չգիտեմ։ Իրոք չգիտեմ ինչպես վարվել։ Նինա Գրիգորևնան Քարամյանի հարթ այտերի փափկության վրա տեսավ հուզմունքի ու լարվածության շարագույնը։ Նա գիտեր, որ Արմինե Արտյոմովնան շատ էր սիրում Լուսինեին, եւ դրանից բացի աղջկա ապագան կարող էր գերհոգնածության պատճառով մտահոգիչ դառնալ։ Իրոք, պետք էր ինչ-որ բան մտածել։ Գուցե միասին խոսենք նրա հետ, ասաց Նինա Գրիգորևնան։ Խոսենք, առանց կենտրոնանալու Սաղյանի առաջարկի վրա, պատասխանեց Քարամյանը։ Լուսինան իրոք գերհոգնած էր, աշխատում էր գրեթե ամբողջ օրը։ Նրանց փոքրիկ սենյակներում զրնգում էր երգը Գրիգ, Շոստակովիչ, Շուբերտ, Շուման, Սմետանա, Նովակ, Գուգո Վոլֆ, Կոմիտաս ու Ռոմանոս Մելիքյան։